Բարև ձեզ բարեկամներ, ինչպես գիտեք, այսօր մեր ծրագրի հյուրն է լինելու Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության նախարար Լևոն Մկրտչյանը։ Եվ մինչ պարոն Մկրտչյանը տեղ կզբաղեցնի մեր ստուդիայում, առաջարկում եմ դիտել Լուսինե Բունյացյանի պատրաստած տեսանյութը։ Յուրաքանչյուր պետության հիմք նրա ամուր կրթական համակարգն է, որքան ամուր է այդ համակարգն, այնքան ամուր է պետությունը։ Կրթական համակարգի մեջ մտնող հանրակրթական դպրոցներն ու բարձրագույն ուսումնական հաստատությունները կոչված են դաստիարակելու և կրթելու հասարակությունը։ Եվ քանի որ յուրաքանչյուր ոք հասարակության մի մասնիկն է կազմում, ուստի այդ մոտեցումներն ինչ-որտեղ պետք է լինեն անհատական։ Երբեմնի խաթարված դպրոցի հեղինակությունը աստիճանաբար կարծես վերականգնվում է, այսօր դպրոցի դեմքը ներկայացնող յուրաքանչյուր ուսուցիչ գիտակցում է իր առաքելությունը, որի մեջ մտնում են հենց իր ուսուցչի կրթհամակարդակը, մանկավարժական ունակություններն ու մոտեցումները։ Ոչ ոք չի կարող առարկել այն պարզ ճշմարտությունը, որ կեցությունն է որոշում գիտակցությունը, սակայն նույնիսկ չնչին աշխատավարձը նշված դպրոցներում դասավանդող ուսուցիչներին չի ստիպում թերանալ իրենց աշխատանքում։ Դպրոցի ամենակարևոր հոգսը լավ ուսուցիչ ունենալն է։ Ինչքան դպրոցում լավ ուսուցիչներ շատ լինեն, այդքան այդ դպրոցը ավելի լավը կլինի։ Իսկ այսօր լավ ուսուցիչ ունենալու համար պետք է լավ ուսուցիչին կարողանա դպրոցը վարձատրի։ Իսկ այսօր դպրոցը բացարձակապես ուսուցիչին չի վարձատրում, այլ ոչ թե դպրոցը չի վարձատրում, այլ պետությունը չի վարձատրում ուսուցիչին։ Այսօր ուսուցիչը այնպիսի մի ծիծաղելի աշխատավարձ է ստանում, որը նույնիսկ զարմանալի է, ինչպես են մեր ուսուցիչները գալիս դպրոց։ Նախորդ տարիների համեմատ բարելավել է դասագրքի վիճակը, հիմա հայտնի է, որ նոր դասագրքերի ցանկը և տպագրության հետ կապված այդ մրցույթը արդեն անցել է, և հույս ունեմ, որ այս ուսումնական տարի արդեն սեպտեմբերի 1-ին մենք մտնենք դպրոց ունենալով բոլոր դասագրքերը, որոնք պետք է տանք աշակերտներին։ Եթե աշակերտը իր ամբողջ ուսումնառության ընթացքում 10 տարիների ընթացքում նորմալ հաջողում է դպրոց, նորմալ սովորում է, ապա ոչ մի լրացուցիչ նախապատրաստման կամ վարժեցման կարիք չի ունենա։ Ես շատ գոհ եմ Խրիմյան Հայրիկի անվան թիվ 10 դպրոցից, ինքս սովորում եմ 10-րդ դասարանում, և կարող եմ ասել, որ այսօրվա օրով և այդ չնչին աշխատավարձով մեր ուսուցիչները տալիս են մեզ այնքան բան, որ կարելի է, եթե մենք սկզբից սովորենք, կարելի է նույնիսկ չպարապել մասնավոր դասախոսների մոտ։ Գուհը այն բարձրագույն կրթօջախն է, որտեղից դուրս են գալիս ապագա մասնագետները։ Գաղափարապես սխալ կլիներ տարանջատել դպրոց և բու հաստատությունները, քանի որ նրանց սկզբունքներն ու մոտեցումները նույնն են, և նպատակը մեկն է՝ դասերակել և կրթել հասարակ որ սերունդն էլ որ ներկայացնելու լինի այն։ Դրա համար անհրաժեշտ է նյութական բազա և ժամանակ առ ժամանակ նորացվող դասավանդման համակարգ։ Կրթհամակարգը բավական բարձր է, ուղղակի մի քիչ են պրակտիկաները ու ֆինանսական պրոբլեմների հետ կապված, հավանաբար ցանկալի կլիներ, որ գործնական պարապմունքները մի քիչ ավելի հագեցած լինեին։ Ինձ մի քիչ ուզում է այդ բակալավրատի հարցը, որ մենք այժմ սովորում ենք 4 տարի և վերջում բակալավր պետք է լինենք, գիտեք ոնց, մի քիչ ավելի քչացրել են ժամանակը և վերջում ոնց որ ասած թերի ուսուցում ենք մենք ունենալու, դա մի քիչ լավ չի, ավելի լավ կլիներ առաջվա սիստեմով։ Բարեկամներ, ուզում եմ արդեն ձեզ ներկայացնել մեր ծրագրի հյուրին, որին անկասկած ձեզանից շատերը շատ լավ են ճանաչում, Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության նախարար Լևոն Մկրտչյան։ Պարոն Մկրտչյան, բարով եք եկել։ Գիտեք, առավոտվանից իրոք դարձյալ մեր հեռախոսը, ինչպես ասում են, կարմրել էր զանգերից, բազմաթիվ, մեծաթիվ զանգեր, դա խոսում է այն մասին, որ իրոք կրթական համակարգը մեր հեռուստադիտողներից շատ շատերի ուշադրության կենտրոնում է։ Հարցս ուզում եմ սկսել հետևյալ հարցմամբ։ Դուք վերջին շրջանում, որքան ինձ հաջող ես տեղեկանալ, ավելի հաճախակի եք լինում մարզերում, և իհարկե դա ամենևին էլ պատահական չէ, որովհետև զգալի աշխատանք է այժմ տարվում մարզերում, և մի քանի օր առաջ տեղեկացանք, որ կրթական ընկերությունը Միացյալ Նահանգների 40,000 ամերիկյան դոլար է տրամադրել Լոռվա մարզին, և նույնքան գումար տրամադրվել է նաև Արցախին։ Նախ մի քանի խոսք այս մասին։ Շնորհակալություն, որ առիթ ընձեռվեց կրկին հանդես գալ ձեր հաղորդաշարով, և իրոք, ինչպես ճիշտ նկատեցիք, ներկայումս մեր նախարարության առջև դրված կարևորագույն խնդիրը դա հանրակրթության հետ առնչվող պրոբլեմներն են։ Հույս ունենալ, որ այս 6-7 տարիների ընթացքում ավերվածը հնարավոր է ընդհանրապես 1-2 տարում վերականգնել, իհարկե ճիշտ չի լինի, բայց ինչ-որ քայլեր արդեն հիմա կարելի է անել։ Առաջինը դա դպրոցների մաքսիմում
ինքնավարության միջոցով պետական երաշխավորության պայմաններում լուրջ քայլեր կատարելն է ուսուցիչների սոցիալական վիճակի բարելավման եւ դպրոցի ինքնավար գոյության ապահովման ուղղությամբ հատկապես առաջի հարցադրմանն էի ուզում պատասխանել ուսուցչուհու մենք արդեն լուրջ քայլ ենք արել կրթության օրենքի այս երկրորդ նախագծում երբ հատուկ մի հոդվածով սահմանել ենք որ մանկավարժների միջին աշխատավարձը չպետք է ցածր լինի բյուջետային հիմնարկների աշխատողների միջին աշխատավարձից սա մոտ երկու անգամ կբերի բարձրացման որոշակիորեն ուսուցիչների աշխատարձի, բայց կա ավելի բարոյական հարց, փաստորեն մանկավարժները իրենց վարձատրության աշճանում պետության առջև հավասարվում են ամենաբարձր աստիճանին, աստիճաններից մեկին։ Ինչ վերաբերվում է երկրորդ խնդրին, ապա մեր մեծագույն ցավը երևի մեր գյուղական դպրոցների եւ շրջաններում գտնվող դպրոցների վիճակն է։ Եթե Երևան քաղաքում մենք ունենք բոլորովին այլ տեսակի պրոբլեմներ, ասենք դպրոցների հետ առնչվող, որոնց մեծ մասը վստահ եմ, որ արդեն հեռախոսազանգերով ձեզ եւս հայտնի է, ասենք երբեմն ծնողները բողոքում են դրամահավաքներից, ուսուցիչների, ասենք աշակերտների մեծ քանակություն դասարաններում, դպրոցների վիճակի հետ առնչվող այլ խնդիրներ, ապա գյուղական շրջաններում մեր դպրոցները բոլորովին այլ խնդիրների առջև են կանգնած։ Հասարակ մի քանի նստարանը կամ ասենք կավիճը, գրատախտակը մեծագույն երջանկություն են մեր դպրոցների համար։ Տանիքները ավերված են, հաճախ շենքերում շենքային պայմաններ չկան, փայտե տնակների մեջ են, եւ այս իմաստով մենք երևի լուրջ քայլեր պիտի կատարենք հնարավորինս օգնելու մեր հատկապես սահմանային, գյուղական, փախստականներով բնակեցված գյուղերի դպրոցներին։ Այս իմաստով ես իրոք շնորհակալ եմ կազմակերպությանը, կրթական միությանը, որը կարողացավ 40,000 դոլար նվիրաբերել Լոռվա մարզի եւ 40,000 Արցախի դպրոցաշինարարությանը։ Մի ուրիշ կարելի է շատ բան անել, ասենք սեփական ուժերով։ Մենք օրինակ նախարարությունում նախատեսել ենք մի այսպիսի ծրագիր, երբ կփորձենք բուհերին կապել դպրոցների հետ։ Յուրաքանչյուր բուհին կառաջարկվի բարձրագույն ուսումնական հաստատությունը հովանավորել մի քանի գյուղական դպրոցներ։ Կհավաքենք այստեղ որոշակի գույք, նստարաններ, որոնք հաճախ դուրս են գրվում մեր բուհերում, դրանք կվերանորոգվեն մեր արհեստանոցում, նախարարության եւ կառաքենք գյուղական շրջաններ։ Նաեւ ամենակարևոր բարոյական աջակցությունը, երբ կկարողանա մեր մտավորականությունը, բարձրագույն ուսումնական հաստատությունների դասախոսությունը, ուսանողությունը պարբերաբար այցելել մեր մոռացված գյուղական դպրոցները, որտեղ երևի ժողովուրդը ամենից շատ դրա կարիքն ունի։ Պարոն Մկրտչյան, կներեք ընդհատում եմ, եթերում արդեն հուշում են, որ կա առաջին հեռախոսազանգը, փորձենք պատասխանել։ Խնդրեմ ականջակալը վերցնել։ Ալո։ Ալո։ Այո, այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Մկրտչյան։ Այո։ Ես ուզում եմ երկու հարցով դիմել պարոն նախարարին։ Խնդրեմ դիմեք։ Հարգելի պարոն Մկրտչյան, խնդրում եմ ձեզ տալ կոնկրետ պատասխան։ Կրթության նախարարությունը երբ է հանձնելու 1995 թվականի սկսած շրջանավարտների ոսկե մեդալները, սա մեկ, և երկրորդը հարց պարզաբանումով։ Ձեր հարցազրույցներից մեկում դուք վաղորոք հայտարել էիք, որ այս տարվա քննական առարկաների մեջ փոփոխություններ տեղի չեն ունենալու, բայց համոզվաշեք, որ ձեր նոր որոշումը առիթ կհանդիսանա դպրոցներում շուկայական հարաբերությունների ձևավորման համար, քանի որ և աշակերտների ժամանակն է սուղ, և ուսուցիչների վիճակն է ցանր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, կներեք։ Խնդրեմ, խնդրեմ։ Ռոբերտ Նացականյան։ Շնորհակալություն հարցումների համար, ես փորձեմ տամ նույնքան կոնկրետ պատասխաններ։ Մեդալների խնդիրը մեր պարտքերից է, 95 թվականից սկսած շրջանավարտները չեն ստանում մեդալներ։ Մի քանի անգամ կառավարությունով այս քննարկումը եղել է, եղել է նաև հարցապնդում ազգային ժողովում, մենք 2000 թվականի բյուջեի մեջ ատուկ տողով կնշենք այս ծախսերը, հաշվարկները կատարված են եւ 2000 թվականի ծախսերում կփակենք։ Ինչ վերաբերում է երկրորդ խնդրին, ես կատարում եմ իմ խոստումը, այս տարվա անդունելության քննությունների ժամանակ այս պահին, այս վիճակով, արդեն երբ մի քանի ամիս է մնացել ավարտական եւ անդունելության քննություններին, որևէ սյուրպրիզ մեր աշակերտությունը եւ ուսանողությունը չի ստանա ճակերտների մեջ ասված, բայց մենք գնացել ենք մի քանի քայլերի, որոնք պիտի ամրացնեն դպրոցը, ոչ թե շուկայական հարաբերություններ ծավալենք դպրոցում։ Շուկայական հարաբերությունները հիմա են ծավալվում, երբ չկա այդ խնդիրները, այլ մեծացնենք հատկապես ավագ դպրոցի հեղինակությունը
Եթե երեխան ավարտում է դպրոցը եւ հայ գրականություն ընդհանրապես չի իմանում, կամ ֆիզիկայի ամենատարական գիտելիքներ չի իմանում, կամ լեզու ընդհանրապես չի իմանում, սա է առիթը, որ ծավալվի շուկայական հարաբերությունը, որտեղ միևնույնն է նա ստատում այդ թվանշանները պիտի ստանա։ Մենք մտցնում ենք քննություններ եւ հաշվի առնելով, որ նոր է փորձը, այս տարվա քննությունները մենք մտցնում ենք այլ ընտրանկային ձևով, այսինքն 4-ը պարտադիր քննություններից, որ 10-րդ դասանում երեխան պիտի ստանա, ունենա, այսինքն դա օտար լեզուներն են, ռուսերենն է, հայ գրականությունը եւ ֆիզիկան։ Նա ընտրում է մեկը, իր նախասիրության համապատասխան։ Հաջորդ տարի, երբ մենք կարողանանք արդեն հատուկ ծրագրերով ամրապնդել այս առարկաները, կլինի մեր 10-րդ դասարանների, մեր ժամանակին ավարտած 10-րդ դասարանների նման նորմալ ավարտական քննություններ, եւ 10-րդ դասարան, 9-րդ դասարան կսկսեն հաճախել երեխաները, հասկանալով, որ դա իրենց կրթության անհրաժեշտ օղակն է։ Իսկ ուսուցիչներին ես խորհուրդ եմ տալի վստահել, նրանք նույնպիսի մասնագետներ են, ինչպես բարձրագույն ուսումնական հաստատություններում դասավանդողները, ավելին, դասավանդում են խիստ ցածր աշխատավարձների պայմաններում, ուրեմն առավել վստահության արժան են եւ մենք պիտի փորձենք նրանց վստահել։ Ալո։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես հարց ունեմ մեր նախարարին ուղված։ Այո։ Ուրեմն սեպտեմբերից մենք մասնակցում ենք ուսուցիչների կատարելագործման ինստիտուտում կազմակերպված վերապատրաստման դասընթացներին մաթեմատիկա առարկայից։ Ես լիազորվածանձ եմ քաղաք Երևանի տարբեր դպրոցներում աշխատող 40 ուսուցիչների կողմից։ Այո, այո։ Խորհրդ շնորհակալություն ենք հայտնում մեր խմբի ղեկավար պարոն Ջանիբեկ Մամիկոնի Հարությունյանին բարձրորակ եւ արդյունավետ դասընթացներ անցկացնելու համար։ Ես խնդրում եմ ուսումնասիրել մեր աշխատանքները եւ ճշգրիտ գնահատել, ճիշտ գնահատել նաեւ։ Այդ է ձեր հարցը։ Այդքան բանը։ Շնորհակալություն ձեր հարցի համար, եթե բոլոր հարցերը այդքան։ Այսինքն այս կատալոգացման ծրագրերը, որ իրականացվում են մեր համակարգում, մասն են մեր ընդհանուր փոփոխությունների, դպրոցական ծրագրի, եւ ես ուրախ եմ, որ ուսուցչուհին գոհ է անցկացվող դասընթացների որակից, ոչ միայն մենք կգնահատենք, այլ մեծապես հենվելու ենք այդ դասընթացները ավարտած ուսուցիչների վրա, երբ պիտի արմատավորենք դպրոցում նոր ծրագրեր։ Գիտեք, պարոն Մկրտչյան, դուք մի հարցի մասին խոսացիք, ցավոտ հարցի, որի մասին գիտեք, իրոք անչափ մեծ թվով զանգեր կային, խոսքը դպրոցներում այդ դրամ հավաքելու ավանդույթ, տխուր ավանդույթ դարձած երևույթն է։ Ես կարծում եմ, որ սա ոչ միայն ձեզ, այլև շատ շատերին է հուզում այս համակարգում։ Այո, կոնկրետ ես փորձեմ պատասխանել հարցին ավելի լայն առումով, քանի որ գիտեք, որ դպրոցները հիմնականում մարզպետարանների եւ քաղաքապետարանների անմիջական ենթակայության են, եւ եթե լինեն կոնկրետ փաստեր կամ կոնկրետ վկայություններ դրամահավաքի, ապա մենք անմիջապես համապատասխան արձանագրությամբ նախարարությունը դա առաքում է քաղաքապետարան կամ համապատասխան մարզ պահանջելով քննություն։ Ինքներս մի քանի անգամ ուղարկել ենք հանձնաժողովներ նախարարության կողմից, կա արդեն նախարարությունում տեսչական բաժինը, ես խնդրում եմ կոնկրետ փաստերով լինի, որպեսզի կարողանան գոնե մի քանի այդպիսի դեպք բացահայտել եւ պատժել, որը մի քիչ կսթափեցնի ոչ պարտաճանաչ մեր որոշ տնորեններին։ Բայց խոսքը մի քիչ այլ թեմայի վերաբերյալ է։ Այսօր մենք պիտի հասկանանք, որ դպրոցի համար հիմնական պատասխանատվություն ոչ միայն կրում է պետությունը, իշխանությունը, այլ կրում է նաև համայնքը եւ հասարակությունը, նրանք, ովքեր պահում են դպրոցը։ Եվ սա նորմալ է։ 1700 տարի շարունակ հայ դպրոցը պահել եւ պահպանել է եկեղեցին, համայնքը, հասարակությունը։ Ես մի քիչ ավելի խորը գնացող, այսպես փորձեմ միտք արտահայտել, որ դպրոցը շատ հաճախ ավելի կարևորվել է մեր ժողովրդի կողմից, քան պետականության կամ անկախության գոյությունը։ Որովհետև պետականությունը կորցնելուց հետո շատ հնարավոր է վերականգնել այն, կրթությունը կորցնելուց հետո ազգը այլևս գոյատևելու հեռանկար չունի։ 70 տարիների ընթացքում խորհրդային միության կենտրոնացված ֆինանսավորման պայմաններում ժողովուրդը կամ հասարակությունը օտարվեց դպրոցի կառավարման խնդիրներից, դպրոցի պահպանման խնդիրներից, այն պարզ պատճառով, որ հարուստ պետություն էր խորհրդային միությունը եւ իր վրա էր վերցրել ամբողջ հոգսը։ Ներկայումս, երբ մենք ունենք սահմանադրական պարտավորություն եւ այս մեր սուղ բյուջեի պայմաններում ինչ որ քանակությամբ պետությունը փորձում է իր պարտքը կատարել,
որը ինչպես ճիշտ նշեցիք, անբավարար է պահանջմունքները բավարարելու համար մենք մանկավարժների, ուսուցիչների պիտի դպրոցը դիմի հասարակության օժանդակության, բայց ոչ այն ձևով, երբ ինչ տեղի է ունենում, երբ մենք փաստորեն տեղի ունենում բռնի դրամահավաքի դեպքեր, հաճախ տեղի է ունենում պարզապես մեկ անձի միջոցով դրամահավաք և ծնողները վստահ չեն, որ իրենց գումարները տեղ են հասնում։ Սա է պատճառը, որ փոփոխությունների մեր քաղաքականության մեջ մենք դպրոցին տալիս ենք արտաբյուջե ունենալու իրավունք։ Կլինի դպրոցական խորհուրդ, դպրոցը բյուջետային միջոցներից բացի կունենա արտաբյուջե ունենալու իրավունք և արդեն յուրաքանչյուր ծնող, որ բարերարություն է անում այդ դպրոցին, կարողանա հրապարակավ դա անել, նրա անունը կգրանցվի, շնորհակալությունը կստանա և այդ գումարները կտնորինի դպրոցի խորհուրդը և ինքը կորոշի, թե այդ գումարները ինչպես ծախսի, ինչի վրա դնի, աշխատավարձ, թե տանիքի վերանորոգում, թե գույքի ձեռքբերում։ Սա մեր բարեփոխումների կարևորագույն մասերից մեկն է, և այդ ճարիքից ազատվելու միակ ճանապարհը թերևս սա է, և ամբողջ աշխարհում կիրառվող պրակտիկան է սա նաև։ Գիտեք, դարձյալ հեռախոսազանգ կա, փորձենք պատասխանել։ Ալո։ Այո, այո։ Ալո։ Այո։ Բարի երեկոդ ես, պարոն Ղուսյան։ Բարև ձեզ։ Ես մեկ հարց ունեմ պարոն Մկրտչյանին դիմելու։ Այո։ Ուրեմն ես ոչ պետական բժշկական ինստիտուտի շրջանավարտ եմ։ Այո։ Եվ ինձ հետաքրքրում է, երբ է կրթության օրենքի երկրորդ ընթերցումը և ինչպես կլուծվի մեր հարցը։ Ձեր հարցը նկատի ունեք ինչ։ Մեր լիցենզավորման, քանի որ մեր բժշկական ընդարկություն աշխատանքի չի ընդունում, պատճառաբանելով լիցենզիայի բացակայությունը։ Նախորդ շնորհակալություն հարցեմ, կրթության օրենքը պատրաստ է երկրորդ ընթերցման համար, մոտ մեկ ամիս առաջին ընթերցումից հետո մենք ինտենսիվ աշխատեցինք ազգային ժողովի բոլոր ֆրակցիաների հետ և հաջող տարբերակ ստացվեց ընդհանուր համաձայնության պայմաններում, այնպես որ հենց որ հաջողվի ազգային ժողովը գումարել, որի հույսը ես ունեմ, լիակատար նիստով առաջին իսկ հարցերից մեկը դրվելու է օրենքի քվեարկության։ Ինչ վերաբերվում է ձեր հարցադրմանը, ապա օրենքում հստակ գրված է, որ բժշկական հաստատությունները, կրթական հաստատությունները ենթակա են պարտադիր հավատարմագրման, ի տարբերություն մյուս հաստատությունների, որոնք կարող են լիցենզիայով գործել առանց հավատարմագրման։ Իսկ այն անձինք, ովքեր արդեն ավարտել են այդ հաստատությունները, օրենքը նախատեսում է էքստերն քննությունների համակարգը, որի կարգը կմշակվի և դուք հնարավորություն կունենաք ձեր վկայականը հաստատել էքստերն ձևով համապատասխան բազավորված հիմնարկում քննությունների միջոցով։ Ես պետք է ասեմ, որ այսօր ստացված մեծաթիվ հեռախոսազանգերն էլ այս կամ այն չափով առնչվում էին Աշոտ Բլեյանի հարցին և շատերը պարզապես խնդրում էին, որ դուք էլ ձեր վերաբերմունք այդ հարցի արդիվ արտահայտեք։ Խնդրեմ, քանի որ մամուլում շատ հրապարակումներ են եղել, որտեղ մեղադրվում է նաև կրթության նախարարը Բլեյանի դեմ, այսպես ասած, սկսված հալածանքի մեջ, ես ասեմ, որ նախարարը նշանակվելու առաջին իսկ օրվանից հիմնական սկզբունքը եղել է զուտ մասնագիտական պրոֆեսիոնալ աշխատանքը երբեք չխառնել գաղափարախոսական խնդիրների հետ։ Այո, ես չեմ ընդունում պարոն Բլեյանի քարոզած գաղափարախոսությունը, ավելին համարում եմ այն վտանգավոր մեր ժողովրդի և ազգի համար, բայց դա որևէ ձևով չի առնչություն ունեցել նրա պաշտոնավարության հետ։ Հարուցված է քրեական գործ, գործը հարուցված է Հայաստանի Հանրապետության դատախազության կողմից և քրեական գործի պահանջներից ելնելով պարոն Բլեյանը ժամանակավորապես հեռացվել է իր պաշտոնից մինչև վերջնական եզրակացության հանգելը։ Այստեղ ամբողջությամբ աշխատում է անմեղության կանխավարկածը, բայց հիմքեր ուներ դատախազությունը, ես ևս ծանոթ եմ քրեական գործ հարուցելու և նման քայլերի գնալու համար։ Գիտեք, դարձյալ հեռախոսազանգ կա։ Ալո, լսում եք։ Այո, այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Ղուսյան, ես հարց ունեմ մեր նախարարին։ Դուք այդ հնարավորությունը ունեք միանգամից, խնդրեմ եթերում։ Բարև ձեզ, պարոն Մկրտչյան։ Բարև ձեզ։ Ինձ հետաքրքրում է մի հարց, գոնե այդ դասագրքերը, որ տպվում են, դրանց գները դասագրքերի մասին է միայն։ Դուք նկատի ունեք դպրոցական դասագրքերը։ Այո, դպրոցական դասագրքերը։ Գոնե այդ դասագրքերի գինը լինի գրված, որպեսզի մենք երիտասարդական մետրոյից չառնենք, ասենք 500 դրամանոց գիրքը չառնենք 2000-ով։
Միայն դասագրքերը, կարող ենք ուրիշ գրքեր չառնել, բայց դասագրքերը անպայման պետք է առնենք, էլի։ Հասկանալի։ Գինը որ լինի, գինը որ լինի, մենք կարող ենք ասենք 500-ը 600-ով առնենք, բայց ոչ թե 2000-ով։ Ներկայացեք, խնդրեմ։ Ռուբենյան Լիպարիտ։ Պարոն Ռուբենյան, հետաքրքիր հարց եք բարձրացնում, նախարարը կպատասխանի։ Այո, իրոք հարցը հետաքրքիր է եւ ես պիտի հարցը բաժանեմ երկու մասի։ Դասագրքերը, որոնց տերը նախարարությունն է, դրանք համաշխարհային բանկի մրցույթի միջոցով են, դրանք տրվում են ոչ թե վաճառվում են, այլ վարձակալությամբ են տրվում եւ ժողովուրդը վճարում է 200-ից 400 դրամ մեկ տարվա օգտագործման համար եւ բոլորը խիստ գոհ են, այնքան գոհ, որ նախկին ԱՊՀ տարածքների ցուցադրական մի համաժողով են ուզում այստեղ ծրագրել համաշխարհային բանկի այդ համապատասխան հանձնաժողովը ցուցադրելու դասագրքերի տենդերի հաջող ընթացքը։ Այս տարվա տենդերին մասնակցեցին եւ մամուլի ներկայացուցիչներ եւ ազգային ժողովի հանձնաժողովներ։ Այս իմաստով նախարարությունը թվում է գտել է լուծումը, գումարները հավաքվելու են յուրաքանչյուր դպրոցի հաշվին եւ 4 տարի հետո արդեն ամեն դպրոց իր հաշվից կկարողանա նորից պատվիրել դասագիրքը վարձակալությամբ։ Եվ 4 տարվա ընթացքում մենք այս ձևով դասագրքերի խնդիրը Հայաստանի Հանրապետությունը կլուծենք։ Այնինչից իրավացիորեն բողոքում է մեր քաղաքացին, դա այն դասագրքերն են, որոնց սեփականատիրության իրավունքը սեփականաշնորված հրատարակչություններին է։ Եվ այստեղ նախարարությունը որևէ լծակ չունի ազդելու համար։ Ասենք, եթե լույս հրատարակության կամ այլ հրատարակչությունների կողմից արդեն հեղինակային իրավունք ունեցող դասագրքերի վճարը դրվում է խիստ բարձր, լավագույնը կարող ենք անել այն, ինչ որ անում ենք, այսինքն զանգարել, խնդրել հրատարակչին, գոնե գները իջեցնի, իր շահույթը մի քիչ մեղմի ժողովրդին այսպիսի բարձր գներով դասագիրք չվաճառելու համար։ Ցավոք սրտի բոլոր այդ խնդրանքները մինչև այսօր մերժվել են եւ օգտվելով առիթից ես հիմա եմ խնդրում մեր հրատարակիչներին հաշվի առնել մեր ժողովրդի սոցիալական վիճակը եւ գոնե այն դասագրքերը, որոնք առայժմ տենդերով չեն անցած եւ որոնց տերը իրենք են, հնարավորինս այնպիսի գներ սահմանել կամ վարձակալական այնպիսի համակարգ անել, որ ժողովրդի վրա դա շատ չերևա։ Ինքներս այս տարվա ընդունելության քննությունների նախապատրաստական շրջանում եւ 10-րդ դասարանի ավարտական հիմնականում հենվելու ենք արդեն գործող դասագրքերի եւ ձեռնարկների վրա, որպեսզի մեր ժողովուրդը լրացուցիչ ցախ չանի եւ խորհուրդ եմ տալիս ամեն տեսակի գրքեր, որ գրված է բուհ ընդունվողների համար, չգիտեմ, մասնագիտական շտեմարաններ, որոնք նոր են հրատարակված, որոնց վրա չկա նախարարության երաշխավորությունը, ժողովուրդը չգնի։ Այդ եղածը բավարար է։ Պարոն Մկրտչյան, դարձյալ հեռախոսազանգ կա։ Ալո։ Լսում ենք։ Այո, այո։ Բարև ձեզ։ Կանյա Պարոն Մկրտչյանին։ Իհարկե։ Պարոն Մկրտչյան, ուրեմն ալո, լսում եք ինձ։ Այո, այո։ Ուրեմն ես ձեզ մոտ տեղել եմ իմ աղջկա հարցը, սովորում է ժող տնտեսության ինստիտուտի 4-րդ կուրսում գերազանցիկա։ Ու խնդրեմ ունեմ վարձի հետ կապված։ Ես երկու անգամ ձեզ մոտ եղել եմ, հիմա էլ եկել այս մոմենտը 20% վերջել եմ ինստիտուտը, դրանից ավել ռեկտրացիա ոչ մի բանը վիճակի չենք անելու։ Ես աշխատազուրկ եմ, հայց չունի։ Հիմա սեսիան սկսվելու է եւ երեխային նորից դրել են անելանելի վիճակի մեջ։ Այդ ֆոնդերի հարցը, որ դուք հիշում եք, մենք խոսել ենք, ոչ ֆոնդ պետք է ստացվի։ Այդ ֆոնդերի հարցը դեռ օթի մեջ է ու երեխային ամեն անգամ ռեկտորը կանչում է եւ ասում է, որ ես ինստիտուտից պետք է ազատանեմ։ Ես ուղղակի չգիտեմ ինչ անենք, անելանելի վիճակա։ Մայիսի սեսիան սկսվում է ու ես չկա։ Ես չգիտեմ, դուք գուցե չհիշեք, բայց այդ հարցով երևի որ չհիշեք, էլի։ Եթե բացի ինձանից էլի դիմողներ եղել են, դուք չգիտեք։ Սա մեր առավել ցավոտ խնդիրներից է, բացի տիկնոջից դիմել են շուրջ 600-ից 700 ծնող եւ բոլորի դիմումները հիմնավորված են։ Մենք հնարավորության սահմաններում օժանդակում ենք եւ ռեկտորները եւ նախարարությունը դիմում է, որտեւ նախարարության ձեռքին ուղիղ լծակ չկա սա ազատելու կամ չազատելու համալսարանների խնդիրն է։ Բայց մենք մի քանի քայլեր արել ենք եւ հույս ունենք, որ մոտ ժամանակներից դա կարդարացվի։ Նախ ռեկտորները կոլեգիայի, նախարարության կոլեգիայի որոշմամբ վճարովի գումարների 7%-ը պիտի հատկացնեն իրենց բուհերում ուսանողների սոցիալական վիճակի բարելավմանը։ Սա նախարարության կոլեգիայի որոշումն է, 2%-ը գումարվել է, ստեղծվել է ուսանողության սոցիալական աջակցության ֆոնդ,
Այդ ֆոնդը երիտասարդության գծով փոխնախարարն է անմիջապես տնօրինում մշակույթի նախարարությունում մոտ ջանակներից կգումարվի հոգաբարձուների խորհուրդը, և մենք կկարողանանք այս խնդիրը լուծել։ Կոնկրետ այս դեպքի համար ևս մեկ անգամ դիմենք ռեկտորին, խնդրելով հնարավորինս օժանդակել վաղը ընդունելության օրն է նախարարության, ժամը 3-ից 5-ը, խնդրեմ արտահերթ, եթե այդպիսի վատ վիճակ է, ժամը 3-ին թող գատիկինը փորձենք լուծում գտնել։ Ես կարծում եմ, որ մեր հեռուստադիտողի համար սա իրոք հաճելի անակնկալ է, և պարոն նախարար, շնորհակալություն, լավ ճանաչելով ձեզ, գիտեմ, որ դուք նույնպես ամեն առիթով աշխատում եք միշտ օգտակար լինել ոչ միայն ձեր համակարգում աշխատող մարդկանց, այլ նաև ինչպես քիչ առաջ այս ծնողը դիմեց, այդպիսի հարցեր բավականին մեծ թվով դրական լուծում են ստացել, և ես պետք է ասեմ, որ այդ ուղղությամբ էլ մենք մեծ թվով զանգեր ենք ստացել հեռուստադիտողների, շատերը պարզապես խնդրել են մեզ ձեզանից շնորհակալություն հայտնել այդքան մարդկային վերաբերմունքի համար։ Գիտեք, եւ մի հարց էլ, որ շատ է կրկնվել, ուզում եմ անպայման ձեզ տալ, բուհերում աշխատող դասախոսները հարցնում են, թե նախատեսվում է արդյոք, որպեսզի նրանց աշխատավարձն էլ առաջիկայում բարձրացվի։ Բուհերում աշխատող դասախոսների աշխատավարձի բարձրացման, պետականորեն բարձրացման խնդիրը այնքան սուր չի կանգնած, ինչքան, ասենք, գիտության բնագավառի կամ ուսուցիչներին։ Ինչու, որովհետև բուհերում գործում է վճարովի համակարգը, և վճարովի համակարգից առաջացած գումարներից բուհերը հնարավորություն են լրավճարներ տան աշխատավարձին։ Օրինակ, ժողովրդական կրթության ինստիտուտում 100-110 դոլարի սահմաններում է, մի շարք համալսարանի մի քանի բաժիններում 100-ից ավել, պրոֆեսորներին ավելի բարձր։ Բայց ես իրոք գտնում եմ, որ եթե մենք ուզում ենք բուհը ազատենք որոշակի բացասական երևույթներից, որ ժողովուրդը գիտի և տեղյակ է, մենք պիտի կարողանանք դասախոսներին վճարել շատ լուրջ աշխատավարձ, որպեսզի կարողանանք նաև նրանցից պահանջել խստագույնս, կրթական որակ և բարոյականություն։ Սա մեր կարևոր խնդիրներից է, և այստեղ մենք ավելի հեշտ լուծումներ ունենք։ Կոնկրետ այժմ նախատեսվում է մշակել բուհական բարեփոխումների մի ամբողջական ծրագիր, որը կգնա Հայաստանում պետական բուհերի համախմբման, ամբողջացման, մասնագիտությունների հստակեցման ճանապարհով, ինչպես նաև նրանց նյութական ռեսուրսների առավել օպտիմալ օգտագործման խնդիրներով, որտեղ բուհերը ունեն լուրջ օպտիմալացման խնդիրներ։ Մեծ թվակազմ են կազմում դասախոսները ուսանողների համեմատ։ Ուսանողների կրճատում է եղել այս տարիների ընթացքում թվակազմի, դասախոսական թվակազմը հաճախ մնացել է նույնը, կամ շատ քիչ է կրճատվել։ Եվ այստեղ կան լուրջ ռեսուրսներ աշխատավարձի բարձրացման առումով։ Պարոն Մկրտչյան, իհարկե հարցեր շատ կային, բայց մեր ժամանակը ստիպած է արդեն երրորդ անգամ եթերից կրկնել, որ չի բավարարում, որպեսզի այդ բոլոր հարցերին իհարկե անդրադառնանք։ Ես կարծում եմ, ինչպես առաջին անգամ մեր հանդիպումից հետո, այս անգամ էլ այն հարցերը, որ մնացին անպատասխան, մենք փոխանցենք ձեզ։ հեռուստադիտողներին էլ ասենք, որ պարոն Մկրտչյանի հետ արդեն կա պայմանավորվածություն, որ յուրաքանչյուր հարց, ինչ կապված է նախարարության հետ, մենք անպայման այդ հարցով դիմում ենք նախարարությանը, այդ հարցը ուղարկում ենք, եթե դա նախարարի մակարդակով պիտի լուծվի, նախարարն է այդ հարցը հարցին անդրադառնում, իսկ եթե վարչության պետերի, վարչության պետերը։ Ես ուզում շնորհակալություն հայտնել այսօրվա եթերի համար, և կարծում եմ, մեր համագործակցությունը ձեզ հետ կշարունակվի։ Սիրով, ես ևս շնորհակալություն եմ հայտնում ջերմ ընդունելության համար, և վստահաբար կշարունակվի։ Շնորհակալություն։